ռուսական անկատար անվտանգային համակարգը համեմատում ենք իդեալական մի համակարգի հետ, որը գոյություն չունի։ Եվ մեր ենթադրությունները դրա վրա ենք կառուցում։ Այսինքն ռուսական անվտանգության համակարգը անկատար է, բայց մենք իրավունք չունենք այն համեմատել մի հատ անվտանգային համակարգի հետ, որը բնության մեջ գոյություն չունի եւ ունենալ չի կարող, այլ ընդհակառակը այդ անկատար անվտանգային համակարգը պիտի համեմատենք դրա չգոյության հետ։ Ուրեմն ես ձեզ հավատացնում եմ, որ Հայաստանի անվտանգության ամենակարևոր բաղադրիչը կամ ամենակարևոր բաղադրիչներից մեկը այսօր մնում է հենց ռուսական ռազմական ներկայությունը Հայաստանում։ Դրա ընդհանրապես բացառումը բերելու է կատաստրոֆիկ հետևանքներ մեր պետականության համար։ Մենք հայտնվելու ենք թուրք-ադրբեջանական ակցիանի մեջ պետականությանը սպառնացող ուղղակի վտանգներով։ Այսինքն դու դադարելու ես անվտանգային որևէ նույնիսկ մինիմալ երաշխիքներ ունենալուց եւ ամբողջովին տրվելու ես Էրդողանի կամ Ալիևի բարեհաճությանը։ Այս աքսիոմատիկ ճշմարտությունը